Պոպոկ մեղր։ Այ մամա ջան։ Նայեք հետարքի նորություն կա, սկրեպներ չկան խփած։ Էս ուժի հալվան էր։ Ոնց է ասում։ Պապայություն է։ Որակով պատրաստած ինչ որ խրտ։ Այ ախպեր ինչի համար, մտածի դրա տեղը ավելի լավ է ինչ անես որ գործ լինի։ զարմացնում է։ Էս ինչ լավն է մեջը։ Էս սեֆ պիստակն է, հոպ գտել եմ։ Նայ դու հիմա խոսում ես, ես մտածում երբ եմ ուտելու։ Լավ 1-1։ Խորովածի չալաղաջի պես ապտի ձեռը ուտես որ համոզկաս։ Ասեմ։ Մի վախեցի մեկը ուտելու եմ։ Ողջույն, եթերում թեստի հաղորդումն է, եւ ձեզ հետ եմ ես, Լևոն Մկրտչյան, մասնագիտությամբ խոհարար։ Ինչպես նկատում եք, այսօր մենակ չեմ, իմ հյուրն է Համլետ Վարդանյան, քաղաքի լավագույն շեֆերից։ Ողջույն Համլետ։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն հրավերքի համար։ Չէ, աշխատանքին ածնելը, ուզում եմ ասեմ, որ այսօր շատ քաղցր հաղորդում ենք ունենալու, իսկ քաղցր հաղորդում ունենալու համար պետք է ունենաս քաղցր հովանավոր։ Իսկ մեր քաղցր հովանավորը դա Fnet Telecom-ն է։ Fnet-ի մասին շատ եմ պատմել։ Իսկ այսօր ունեմ շատ հետաքրքիր նորություն, որի մասին առաջինը կիմանաք հենց դուք։ Միացիր հարազատիդ հետ, ընկերոջդ կամ ուղղակի անծանոթի հետ Fnet-ին եւ երկուսդ միասին 1 ամիս կունենաք անվճար օգտվելու հնարավորություն։ Միջինացած հաշվարկով, եթե տարին 12 ընկեր ունենաս, ում հետ միանաս Fnet-ին, 12 ամիս կունենաս անսահմանափակ ինտերնետ, անվտանգ դոմոֆոնային համակարգ, հեռուստաալիքներ եւ այդ ամենը անվճար։ Իսկ այդ ամենին միանալու համար, ինչպես միշտ, շատ գործողություններ պետք չեն։ Պետք է ընդհանրապես զանգահարել նշված հեռախոսահամանով կամ մուտք գործել fnet.am կայք։ Իսկ մեզ մաղթում եմ այսօր քաղցր հաղորդում, իսկ ձեզ մաղթում եմ քաղցր դիտում։ Գնացինք։ Համլետի հետ որոշել ենք քաղցր հաղորդում ստեղծենք ու պատվիրել ենք Կոկաո սրճարանից համեղագույն քաղցրավենիքներ։ Այսօրվա մեր պատվերի համար ես վճարել եմ 16090 դրամ, առաքումը ներառյալ։ Պատվիրել եմ ընդեղենով կարամելային տարտ, շոկոլադե տարտ հնդկական ընկույզով եւ սալորաչրով, շոկո տրյուֆել, շոկոլադե մեղրիկ, սև պիստակ, գազարով տորտ, ես ինչքան շատ բան եմ պատվիրել։ Բրաունի, բալով բրաունի, ուժի հալվա, դարքի անվանումը, շոկոլադե տորտ եւ պիստակով տորտ։ Սկսենք ոնց որ միշտ փաթեթավորումից։ Առաջի հայացքից զգացվում է, որ բիզնեսը ուշադրություն է դարձրել փաթեթավորմանը, իր մարքեթինգին, փեքեջինգին, այդ իմ սիրած բաներից է գիտեք։ Նայեք հետարքի նորություն կա, սկրեպներ չկան խփած։ Սիրեցի սկրեպներ չկա։ Սիրուն առաջից։ Այո։ Օ, այսպես առաջի տուփը փակ, կարևոր է որ չբացվի։ Առաջարկում եմ հանենք տուփի մեջից մեր պատվերները ու շարունակենք մեր հաղորդումը։ Ունենք 12 տեսակի քաղցրիկ փորձ տուփի մեջ։ Ես առաջարկում եմ հերթով սկսենք բացել, կոկտես։ Այո, Եղավ այստեղ արդեն շոր հետարքիր հոտեր է գալիս։ Դրա մասին չմոռանամ, շատ լավն է, անկեղծ ասում եմ։ Որակը նախ այդ զգացվում է էլի, որ գումար խնայած չի, ճիշտ առաքման տարբերակ էին ընտրել, փակել էին։ Նախ ես ուզում եմ հասկանամ հիմա այս սոուսները ինչի համար եմ ապսած, կարող է դու ինձ փորձես օգնել։ Իհարկե այսօր ինձ Համլետն է խորհուրդ տվել, Կոկաոից օգտվել, որովհետև ասած փորձել եմ, բայց քո կարծիքն էլ է կարևոր, քանի որ ես էլ հրավիրել էի մեր հաղորդման հյուր, ասի դե որ տենց է արի իրանցից պատվիրենք այսօր։ 1 2 3 4 5 6 7 8 9 10։ Այստեղ ուրեմն շատ տենց հաճելի տեքստուրա է ես ինձ հիմա զգում։ Դա ընդհանուր տեքստուրան, բրաունին հավապատասխան է, կակաո բիսկվիտ ջելի։ Մայրական բիսկվիտ է էլի։ Ես անկեղծ կասեմ տենց էժան շոկոլադի հոտ չի գալիս։ Տեքստուրան լավն է։ Խոնավությունը ճիշտ է պահված, անկեղծ ասում եմ թարմա։ Ես ասել եմ մեր հաղորդումը հիմնված է լրիվ անկեղծ կարծիքի համար։ Ով նեղանալու է, թող նեղանա։ Շատ թարմ համ է գալիս։ Էժան շոկոլադի համ չի գալի, որ դու ես որ սես բերանդ բռնում է, այս ձևի չկա այդ։ Բիսկվիթային վիճակ է, չէ՞, իսկականը որ զգում ես, հասկանում ես որ բրաունի է, ծավալուն sense պրիտրնի համով։ Ասեմ, եթե տենց շատ քաղցրակեր չես, կարծում եմ մի կտորը 2 հոգով կարաք հանգիստ ուտեք։ 1 2 3 4 5, 12-ից հանած 5 անում է 7։ Դեռ 7 հատ է ունենք ընդեղ ուտելու։ Կանդիցերյան ու խոհարարությունը տարբեր մասնագիտություններ են։ Ինձ միշտ հետաքրքրել է, այս ոնց են ստանում, այս տեքստուրան։
Ես գիտեմ որ դու տենց Դրա համար պետք է կանցել լինի ոչ թե խառը։ Հա, ոչինչ, բայց Չէ, ես կանցիր եմ ասում, սիրում եմ մենակ ուտելը։ ցեխային հատվածը ո՞նց է ստանում, համով ցեխային էլի։ Գնացինք բալով, հա էս։ Դարչին կամ էլը։ Լավն է, բայց ես մի քիչ իրան ավելի թեթև կպատկերացնեի, որտեվ հիմա բալը խփեց, ես մի անգամից դարչին զգացի, շոկոլադ մասը կոտրեց։ Ուրիշ խնդիր ունենք, նաև մենք բրաունին տաք չենք փորձում հիմա։ Կարող է գուցե մի քիչ տաք վիճակում արդեն ավելի գերակշռող խամերը բրաունին լինի։ Բայց ես չեմ կարծում որ այս տակացնելու են։ Ես չեմ կարծում, ես հա վստահ եմ, բայց ես չեմ կարծում որ տակ լինի։ Դու գալիս ես։ Համը լավն է։ Հա։ Տեքստուրան դրա մասին խոսք չկա։ Մեծ տպավորությունը ոնց որ իրաց ոնց սառը չիզկեքը որ կա։ Հա։ Նոտայի վրա ոնց որ է, բայց ինքը բրաունի է։ Ստե ունենք շատ հետաքրքիր տարտ, հա, տարտ։ Տարտա դա։ Տարտ չի, էս ինչ է երևա։ Ասում ասա հալվա է ավելի շատ։ Օրինակ չգիտեմ, այս հարցին դու լուծում ոնց կտես։ Ես միշտ առաջարկ եմ անում։ Որ պետքա գրվի վրա։ Ես միշտ կողմ եմ։ Կամ գոնե խոսքի չգիտեմ, սրա վրա ինչ որ ստիկեր կպնի, որ սրա մեջ բրաունին է բալով, բրաունին է, այս օրինակ ես չեմ հասկանում ինչն է, ասես մոտավոր հասկանալու ենք։ Այս հալվան է, այս էլ ոնց որ հալվա, հա։ Դա հալվա։ Ես օրինակ կառաջարկեի մեր կոկայի կոլեգաներին, որ գրեք։ Նայեք, packaging-ը թույն է։ Վերջնա, որակը թղթի, անկեղծ պրոստը sense չեմ կարող տեսախցիկից դες փոխանցեմ, շատ լավն է։ Բայց օրինակ էլի այդ խնդիրը կա, գրած չի, որտեղ հիմա ես ու դու նստած փորձում ենք գուշակենք, հա։ Ինչ է։ Արտակնապես։ Մեր բանը կլինի, որ բոլոր ռեստորան, կաֆե, հրուշակագործընկերներին բոլորին ոնց որ ուղերձ լինի, որ պարտադիր նշեն, քանի որ իմ համար էլ անծանոթ, բոլորը հիմա այս նոր մոդեռն ձևաչափով են աշխատում, մեր ավանդական գաթան ու փախլավա լինի, բոլորը գիտենք գաթա, փախլավա է, ճանաչում ենք, բայց այս պարագայում իմպրովիզները, որոնց համար կամ պետք է իրանց աշխատակիցը լինես, որ տեղակ լինես, կամ պետք է գուշակես, եթե գրած չի։ Կամ էլ տեղում պետք է լինես, որ գուշակես։ Տեղում արտուցողը ինձ թվում է կողնիկ ասի, այս օրինակ էս ասենց, բայց մենք հիմա վերցրել ենք իրանցից, մեր հետ վերցնելու, պատկերացնենք, որ թեկուզ եւ չունեն առաքում, վերցրել ենք մեր հետ տարել ենք ինչ-որ տեղ, որտեղ մենք 5 ընտանիքով ուզում ենք այս համոջը փորձենք, ուտեղ նշած չի, պրոստը որը ինչա։ Համով է, հա, այդ համը թողում ենք մի կողմ, բայց այն որ մի քիչ պետք է հասանելի լինի ամեն ձև, ինձ թվում է օքեյ է։ Այս փոշը մեր հալվան է, ոնց գուշակեցինք։ Հա։ Բնաբար։ Լավն է։ Հալվա է։ Ինչ անկեղծ ասում եմ, կարող ես ներուշինի, էսրանից հետո դե parz է։ Համար սովորական։ Ավանդականն է, բայց լավն է։ Որակով է պատրաստված, ինչ խոսք։ Ավանդական թեմայի մեջ է, ինչ որ չգիտեմ, նշանադրության, արսանիքի բան, սենց մի հատ բանի մեջ է, էլի, Կամ դեժավյուի մեջ է տանում դե։ Կամ առօր ինչ-որ սուրճ խմես, հետո քաղցր է։ Բայց լավն է, որակական առումով լավն է։ Այս ուժի հալվան է։ Այս մի կտորն բայք ես պետք է դու գործես իշնեն։ Ես կզանգեմ կոկոա ու կհարցնեմ ինչի ուժի հալվա։ Անկեղծ ինձ հետաքրքրում է։ Անունը ոնց որ եթե ինչ-որ տենց կլասիկա չի, հեղինակային է, հետաքրքրում է ինչի։ Քեզ չի դերում քիչ ուժի հալվա։ Ես կճշտեմ, ես չի որ կճշտեմ։ Անդե քո ծանոթները իմիջ շատ են։ Ես առաջարկում եմ մի րոպե մեզ միայնակ թողիկ մատ մեր Վերջացնենք մոտել։ A few moments later. Եկեք տուփ գնահատենք, էս էլ ուտենք, նոր գնահատենք, չէ, թե միացնենք։ Լավ, արի էս փորձենք։ Արի, Որ հետո առաջի տուփի ոնց որ եղածը քանի անունները հիշում ենք, որ հետո գուշակությունների չանցնենք։ իրականում Էս շերտերին երևի- նայ որտեվ 1 2 3 4 5 6 7 Ոչ լավն է։ Ես իմ տնական մեղրի նյուանսը կա հաց մեջ։ խմորեղներ սիրում եմ։ Չէ, բայց լավն է։ Չէ, ապրեք, մալադեց, հələ որ լավ է։ Համ խմորն է զգում, համ կրեմը։ Սրա հետ մենակ գիտեք ինչա պետք։ Մոտ համով կաթով սուրճ։ Ես ուզում եմ ասել կապուչինոն է պակաս։ Ես ասեցի։ Բայց կոկոնի շատ Իրական լավն է։ ասած որ Շատ լավն է։ Ես օրինակ առաջարկում առաջի տուփը հալվաները հաշված գնահատենք ինչքան 10-ից։ գնահատում անկեղծ ասած 10 որ թե նայ փաթեթավորումից սկսած
ոչ մի խնդիր չունենք։ Տեղափոխությունը իդեալական ոչ մի դեսերտ շուրեկաշ չի եւ այլն։ Առանձին հավելումները ուշադրություն դարձրեք ինչքան որակով փաթեթավորում ուներ։ Այսինքն այն բարակ ամանների շուրջ սեղմես ձեռքմես չհասնես բացես ամբողջը թափվի 2-3 անգամ կարա շատ հանգիստ էսի օգտագործես տաքացնես դեսերտի համավել որ խորտելը այսօր դե որ հյուրունեմ այսօր տենց ենք անում 10-ից 10 մնա բայց ասում եմ բայցերը իմ միշտ կա բայց գրել պետք է վրան որովհետեւ իրոք բան էինք անում էլի գուշակություն էինք անում ինչա օրինակ եթե գրած լիներ սրա վրա չգիտեմ օրինակ բրաունի հետ կամ բրաունի բալ հասանելի կլեր, այստեղ է գրասիներ, ասենք չգիտեմ, ինչ կա։ Մի քիչ այդ բանը դուք ավելի լավ կարաք էլի բանեք։ Անցնենք այս մյուսին։ անցնենք։ Տադամ։ Էս ինչ է։ Էս ինչ լավն է։ Մեկը Նայեք հիմա ստեղ ինչ են գտել։ Մեկը շոկոլադով տորտ է, մեկը պիստակով տորտ է, take away cake-երն են, որոնք մարդ կարա մտնի վերցնի, ոնց որ ասած գրած է, հասկացա, այս գրած է։ Լավ 1-1։ Նայեք, գնաց հեշտապով պես հետո տուն պատվիր, ես կարաս ուտես, այս ամանը պահես։ Ունեմ սրան ուշադրություն։ Ստեղ է։ Շուն բայց ես ոնց որ լուրջ քաղցր է ալնելու այս հաղորդումը։ Առաջարկում եմ այսենց։ Դե դու հետ ես ես։ Հա, կանց արդարա։ Արդարա ժողովուրդ ջան, արդարա։ Իրականում է կրեմն էլ սենց հավեսին։ Հարմա։ Ասեմ լուրջ բան եմ ասում, անկեղծ բան եմ ասում։ Մամայիս էփած կրեմի համն է գալի։ Շուշոտ լավն է։ Էս ինչ եք անում դուք։ Ես որորդ ուտելիք եմ ուտում ու ես ասում եմ որ լավն է։ Ու հետարքերը գիտեք որն է որ բոլոր համերը սրա մեջ զգացվեց։ Նորից ինչ տպավորություն է որ վերան մեջ սենց բումեր է։ Այս սա Մեկ համերը սենց պիստակա, մեկ զավարնոյ կրեմա, մեկ սենց պիսոշնյոտ թխվածքի համն է գալիս, սենց համերի հետից ուզենաս վազես։ Հերթով իր այդպես փոխանցում է, չես հասնում հասկանաս ինչ էր հաջորդն է գալի ու հիմա ես սենց անկեղծ ասեմ, եթե իրանց կռվածնենք, իրանց այսպես կռվածնենք, հա։ Իմ համար ինքը գրած է։ այս լրի մանկության համերա։ Այդ եմ ասում, ինքը իմ համար այլ աշխարհ տարավ, ասում եմ մամայի սարքած կրեմի համն է գալի։ Ես միանշանակ իրենք ուտեմ։ Ասենք եթե ուզենաս առօտ ինչ որ, ես ոնց հասկանում եմ, ստեղում է կարանք երևի ուտենք այնտեղ։ Գնաս մի հատ սուրճ վերցնես, ստանդարտ մեր շուկայական գին ինչքան է, օրինակ ամերիկանոն 1100-ից 1400 դրամ։ Վերցնես մի հատ ամերիկանո մի հատ այս քեյքը, իրանք իրարը 3000 դրամ մոտավոր sense պլյուս մինուս բալանսավորված սուրճի համար նորմալ հաշիվ է, էլի կազմում։ Բայց ես անկեղծ ասում եմ, բայց չթանկացնեք։ Ես իր համար դաժե միջով մի 2500 դրամ կվճարեի։ Մենակ կուզենայի իմանայի հաստատ ռեալ պիստակը նատուրալ է, այսինքն այդպես խառնուրդներով արած չի, ու եթե անկեղծ ասեն որ հա լուրջ կվճարեի իր համար ավել դաժե, այդքան լավն է։ Միջով մի 2.5 կվճարեի։ Շատ լավն էր։ Ես երկուստ էլ թողում եմ սենց ես մենակ կլինի այս իմ համար շոկոլադ էր, ես ուզում եմ մենակ ես գնահատեմ 10-ից 100։ Այս իմ համար շոկոլադ էր, անկեղծ։ Դե հենց ինքը իմաստն էլ Հա, է շոկոլադի դեսերտեր, բայց էս ասում եմ, ոնց է ասում, պապայություն է։ իրականում էս էլ շատ լավն է, ինձ ահավոր դուր եկավ, ու այսպես ասեմ, էսի մի հատ առավոտյան sense տաք կապուչինով հաջողված օրը սկսելու համար, Դե հա, ինքը sense բոնուս է, ավարել ես հրաշքը։ Ես գալու եմ ձեր մոտ, սպասեք։ Ես միջայց որոշել եմ այն տեղերի մասին, որտեղի մասին խոսում եմ, որը որ իրոք դուրս գա, գնալու եմ մի հատ էլ տեղում փորձեմ։ Օպա։ Այ հիմա տարտերն Նայեք, էլի հաճելի լուծում։ Ես գործը երկու օքի ասի։ Ահա։ Տակ։ Սպիտակը կտնենք։ Ինչ էր սա։ Սա կարամելով է, եղենով կարամելով տարտ է։ Էս ինչ լավն է մեջը։ Հələ մեջը նայեք։ Հնստեղ։ Նայ, առանց փորձել ես արդեն կարամ ասեմ 10-ից 100 էսրա մասով։ Խի որ հիանում ես։ Ուրիշ բան եմ ուզում հասկանալ։ Նայ, իրականում արդեն իսկ այս վիճակում ինքը 10-ից 100 է, որովհետև նախ առաջին տարտի խմոր են, իդեալական բալանսավորված խմոր են ստացել։ Կարագը համահունչ խմորի հետ։ Ոչ հացա, ոչ չորա, չի փշրվում։ Այսինքն դանակով կարող ես աշխատես ստանաս ու ինքն
տարտկասս կդրում ես փշրումա տակից սոուսը մեջից գնաց Նայ դու իմը դու խոսում ես, ես մտածում երբ եմ ուտելու։ Այսի խորովածի չալաղաջի պես ապտի ձեռով ուտես որ համոզ գաս։ Շատ համով է, բայց շատ քաղցր է։ Քաղցր կարամելից է գալի քաղցրությունը։ Զգացում եմ որ կարամելը բան չի։ Պատրաստի շշերով պյուրե չի, բայց շատ քաղցր է։ Այդավն է։ Կարամելը տնական sense սարքած կարամել է, բայց կխնդրեմ անպայման ուշադրություն դարձնել քաղցրությանը, որտեղ դոմինանտա կարամելը մնացած համերը sense չես զգում։ Ինչ որ պանային հիմք կա, բանկ այդ ամեն ինչ ուզում ես հասկանաս, բայց այս դոմինանտ կարամելի համ մնացած համերը խեղդում է։ Դրա համար կարամելի քաղցրության վրա մի քիչ աշխատում եք, էլի գերիզիալական բան է։ Մի քիչ կարակ քչացնի, կամաձայն եմ Համլետի հետ, իրոք շատ քաղցր է։ Շատ է դոմինանտ համը, որպես այդպեսին մնացած համերը կորցնում է։ Այդտեղ sense մեջը դու նայ, ես sense մեր հեռուստատողին էլ ցույց տամ։ Տեքստուրան շատ ճիշտ է բռնած, այսինքն ինչքան է տարտ փորձել, չգիտեմ, կարող է հաստատեք որ կպնոս խմորը փշրվում թափում է։ Վրինը ընկնում է վրից, բայց ինքը հավասար կտրվում է։ Մեջի լցրած կրեմները խոնավացնում են խմորը ինքը դառնում է տենց, չգիտեմ, բիսկվիտային ալադինա նման ինչ է գալիս, այսինքն տարտը պետք է երևի սարքել, թողել նորմալ չորանա, նոր մեջը բալանսավորած կրեմը հավաքել։ Իրականում ավելի շատ ռուշակագործներ այդ հարցին կպատասխանեն։ Ոնց է։ Ռուշակագործներ կգրեք մասնագիտականորեն որ sense նայում ես, դարկում ես հասկանաս որ պրոպորցիաները ճիշտ անդրված մարդը կարակը ինչքան որ պետքա կարակա, այսինքն ուրիշ հավելում չկա սրա մեջ։ Ու համապատասխան ալյուրը այդ պիսոչնի այդ խմորը ստանալու ու թխելու համար ստացել են իրենց ոսկե միջինը ու դրա հիմքի վրա շարունակում են։ Բայց եթե հիմա sense տեխնոլոգիապես նայենք, արի համաձայնենք, որ ինձ թվում է, որ լիքը մարդիկ արագ շուտ անելու համար տարտը սարքում են, վրաս թողում են, վրաս դցում են, դնում են վաճառքի։ Բայց ոնց որ հասկանում, ստեղ աշխատանք կա կատարած։ Իրականում հա, ինքը ժամանակատար աշխատանք է, եթե իմացող մարդը գիտի տարտը ոնց են պատրաստում, հասկանում է որ ժամանակ պետք է անենա դրա։ Ավելի լավ է չսարքես, քան թե սարքես ասես տարտը, բայց տարտի հետ ընդհանրապես կապ ունեցող պրոդուկտ դառնա ինքը, էլի։ Շատ վատ կլինի, որ ասեմ, չեմ ուզում ոչ, անկեղծ։ Չէ, սալորի համ զգացի։ Սա ոնց որ դոմինանտ սալորն է դառնում, բայց ինչ որ կայմային բաներ կա, որ sense ուղեկցում է։ Իրականում վատ չի, հենց սիրողական է, էլի, որ sense հետաքրքրություն ունի տարտերի ու բաների նկատմամբ, կարամելացումը։ Օրինակ սա մեջից դուր եկավ այդ ընդեղեն որ խտեղ բան չժոգեցի, մի անգամից սալոր զգացի։ Թթվաշություն կա, հետևից ինչ-որ քաղցրություն կա, ու հետո էլի դոմինանտ թթվաշություն։ Տեքստուրայի մասին խոսք չկա տարտի։ Իդեալական է։ Պետքա մնա sense։ Ուղղակի հարցը գիտեք որն է, որ այս ինչը որ տալիս եք, խոսքը վերաբերում է բոլոր սննդի կետերին։ Ես էլ իմ համար սննդի կետ համարում, սնունդը։ Պետքա պահես, ինչ տալիս ես այդ որակը, պետքա պահես։ Եթե կարաս բարձրացնես level-ը, բարձրացրու, բայց մի թողի չնի։ Եթե դաժե քո մոտ վաճառքը թուլանում է, դու մի ասա, չէ, պետքա կարակ փոխեմ, էշան անեմ, կաթը փոխեմ, տնական կաթով անեմ, դու պայի, քեզ սիրողը մեկը գալու է քո հետևից։ Այ գործ չկա, ինչ անեմ, всё։ Խոհարներին կրճատեմ։ Էս փոխեմ, այն փոխեմ, այն անեմ։ Այ ախպեր, ինչի համար մտածի դրա տեղը ավելի լավ է ինչ անես, որ գործ լինի։ Այս սրա տեքստուրայի մասին, այս տարտերի խմորի խոսք չկա։ Ստեղ պետք է իշնի կարամելը, քաղցրություն ավելի շուտ։ Ստեղ էլ պետք է բալանսավորել ընդամենը։ Ես ասում եմ 10-ից 8։ Ես էլ եմ 10-ից 8-ը։ Երբ որ բերեք իրան բալանսի, հաստատ կբարձեն։ Այս պանիրը, չէ՞, ճիշտ եմ ֆիքսում։ Պանային ինչ որ կրեմ է տալիս, չէ՞։ Այս կորում է, այս կարամելը այնքան քաղցր է, որ սաղ կորել է մեջը։ Բայց լավն էր։ Դե ինչ, շատ քաղցր է այսօր։ Մեզ մնաց մի հատ տուփ, նայ։ Բրծակ։ Արի։ Դադամ։ Ես էլի sense։ Օ։ Չորս կտոր հələ եւս Այ մամա ջան Այսա էլի գրեք կգրեք չէ Արտումը նայելուց հետո Որակով տուփա Որից կոմից Միրո Ես դեռ մտ անխորժելի տեսքով բան եմ եթե Իրականում բոլորն նախորժելի ուղղակի Այս մեղրովն է հաստատ Ես կարծում եմ որ կերանք Այդ շոկո տրյուֆելն էր Այս սև պիստակն է հոп գտել եմ Հեսա սևա ու պիստակ Մեխինդ մեր ուրախություն Սևնա ու պիստակ այո Ոյ միջանոց ասեմ որ ծանր է Քաշերն է վատը չգիտեք չէ Օրինակ ինչքան է այս մեր մի այս կտորը Արի թիվ ասան որ դիք շերքին մոտավոր տնենք ով ճիշտ ասեմ Այ Ես մտածում եմ մի 180 գ 150
Ոչինչ ոչ քեզ 135 գրամ։ Իդեալական քաշ է։ Գոնե դու կպել ես, ես չեմ կպե։ 135։ Ես չգիտեմ ամեն առավոտ են թխում թե ամեն երեկո, թե ամեն ժամ, Բայց շատ թարմա։ Հիմա հարց կամ դու գուշակել եք որ ես պատվիրելու եմ, կամ ձեր մոտ իրոք տենց է։ Շատ հասարակ էր։ Անկեղծ իմ համար տեսնու համը չհամապատասխանեց։ Մենք տարբեր մասնակիցներ ենք։ Ես բազմիցս մեր եթերներում նշել եմ, որ տարբեր խոհարարներ տարբեր ձև են մտածում եւ գործում։ Համար Համլետին կարող է դուր գա։ Իրականում համը էլի կոպես կարելի ասել, սուտ ինձ մի տեսակ մի քիչ դառնահամություն ուներ, բայց չեմ հասկանում շոկոլադնա խմորի մեջ շատ թե ինչից է, ինչով են ստացել այս շոկոլադե շերտերը, մի տեսակ մի քիչ առամատը իմ համար բան է, ուժեղ է։ Ես ոչ թե ասում եմ չփորձեք, չէ, պարտադիր փորձեք, ամեն մեկը ունի իր կարծիքը։ Ինձ օրինակ դուր չեկավ։ Անկեղծ ասում եմ։ Ես իմ գուշակած սև պիստակն է։ Մի վախեցի մեկը ուտելու։ Ո՞կավ ջան, ես ոնց որ ձեր մոտ ինչը պիստակի հետ է կապված։ Ֆանտաստիկ է։ Մենակ Բայց բիսկվիտն էլ է լավ է։ շատ թարմ է։ Հասկանում ես բիսկվիտը ծավալ ունեցող բիսկվիտ է, վիտամինով հարստացող բալյուր չէ, ոնց ճողում ես Բան է։ Զարմացնում են։ Էս ինչ կլինի։ Այս գազարովն է։ Ինչ է մեջը։ Էս ինչ է այս փոքրերը։ Որոնք։ Էս ինչ կլինի։ Որը։ Ես էլ էի դրան նայում, մտածում եմ Սավոյարդի է ինչ ասենց ինչ որ հետաքրքիր դիզայն է ստացել։ Դասական գազարով, նուրբ պարային կրեմ։ Ես այս վերևի շերտը կանեի, այսքան։ Գազարովի համար օքեյ է։ Այդ երևի նրանից է, որ ես կրեմ շատ եմ սիրում։ Կրեմը էս պարագան կամ մի փոքր ավելացնել է պետք։ Նայ կրեմը որն է, շատ վազդուշնի է, ոնց հասկացել եմ թե ավելի շուտ մասկարպոնե է, քան թե կրեմ չիզ սովորական։ Դեռ տեքստուրան էլ տես կրեմ չիզին նման չի։ Ավելի սենց տիրամիսու դիճակ է, էլի։ Կարամելի համել եկավ։ Կլասիկա լավն է։ Բալանսավորված է, գազարի համը զգում ես, ընկույզը զգում ես, դարչինը շատ չի։ Սաղ ինչ ասում համաձայն եմ, ես ասում եմ այս խմորը մի քիչ իմ համար շատ է։ Ես ասում եմ կրեմն է քիչ։ Եթե ես իրականում ուզում եմ խմորը քչացնեմ, որ կրեմը բալանսավորվի տակի խմորի հետ, ամեն ասպա կրեմը ավելացնենք, բալանսավորվի վերևի խմորի հետ, այսինքն երկուսը էլի։ Մենք կարանք հիմա մի քիչ դաժե խառնենք, բայց ինչքան է խառնենք, այն շատ չէ, էլի, որովհետև 12 տեսակ քաղցր միանգամից տարբեր համերի ուտես։ Ես էլ ուզում ասեի, իրականում դժվար է այդ process-ը։ Մենք անընդհատ փորձում ենք այդ քաղցրից հետո քաղցր, ինչ որտեղ կարող է ճիշտ բալանսավորում չկարողանանք տանք։ Բայց դա բազայինով իրականում նենցա որ զգում ես տարբերությունները համերից, բոլորը ստանդարտ նույն համի տակ չեն այդում։ Զգում ես որ աշխատանք է տրված, ամեն մեկը իր համային ինգրեդիենտները sense իր համերը տեղում է, գերակշռող չի։ Յուրաքանչյուր ինչ կատեգորիայի դեսերտ էլ փորձենք, երբ որ դարչինով դեսերտ ես ուտում, դարչինը մի քիչ շատ է, всё, մոռանում ես մնացածի մասին։ Հասկանում ես որ դարչինը շատ է նայել, էլի, այն որ կերանք։ Նայ, նույն սրա մեջին էլ էլի իր բանը պահում է, տեքստուրան կարող ես ճիշտ հասկանաս։ Հիմա ինչքանով ենք ճիշտ, ինչքանով ենք սխալ։ Ոնչացի, տեղում էլ կգանք։ Ստեղ միջավ իրան կտրեմ։ Շերտերը լավն է։ Հա, շատ լավն է։ Ես մենակ մի բան եմ խորհուրդ տալի։ Ավելի լավ ընդհանրապես ելակ չդնես։ Ելակ մի դի, սեզոնային դի։ Ես Այս փոխեք։ Որտեւ ինքը ուտելու ելակ չի իմ համար։ Այս դաժե չի կարելի գնել, առնել խանութից, շուկայից։ Շերտերը քանի է դա 1 2 3 4 5 6 շերտ։ Լավն է։ Հետաքրքիր է, որ բոլոր շերտերը ոնց որ ստանդարտ sense մի հաստության մի կրեմն էլ է բանով բալանսավորված։ շերտի հետ համահունչ խոսում է, էլի։ Ավելորդություն չունեն։ Միտեղ շատ քսած լինեն, միտեղ խմորը հաստարած լինեն, միտեղ բարակ ստանդարտացված գնում է։ Խմիչքի համը։ Չգիտեմ ինչ ոնց է սարքած, բայց լավն է։ Իրականում ամեն ինչն էլ լավն էր։ Ну, դե հա, մեն մի քանի բաները հաշվարկած։ Դե հաշվի առնելով 12 դեսերտի մեջ չէր կարա էլի գերիզիալական լինել, եթե սաղացենք օքեյ, նշանակում է չէր աշխատում, չի լինում այդպես։ Ամեն մեկս ունենք մեր սուբյեկտիվ կարծիքը ձևակերպելու, բայց իրականում 12-ի մեջ ունեցել ենք մի հատ, որ մի քիչ բացասական եղել այս մեղրայինի հետ կապված, մեկ էլ տարտի կարամելի հետ կապված։ Այս մեղրայինն էր հիմա հաստատ։
Սումա հա մեղրային էր, մեղուն բանը կա սիմվոլիկ հուշումա որ մեղրային կարա լինի, շոկոլադը մեղրայինն է, էսի։ Ես կզանգեմ հասկանամ ինչի համար ուժի հալվա։ Մի հատ բան եմ ասում, բայց հանկարծ չփոխեք։ Գները շատ լավն է որակի համեմատ։ Անկեղծ ասում եմ, շատ լավն է գները որակի համեմատ։ Այսինքն տված չի վատ պրոդուկտ ու թանկ գներով։ Ես ասեմ ավելին, բայց նայեք չփոխեք։ Տված է լավ պրոդուկտ, շատ էժան գներով։ Ես ձեզ ասեմ, իրականում շատ էժանն էլ լավ չի։ Շատ էժանն էլ վախացնող է։ Իրականում շատ լավն է, սիրելի հեռուստադիտողներ, խորհուրդ եմ տալիս անպայման։ Ես էլ։ Գնացեք, պատվիրեք, փորձեք, ձևակերպեք ձեր անհատական կարծիքը, մերը հիմնականում դրական էր։ Շնորհակալություն։ Ես էլ եմ ասում, որ փորձեք։ Ես վստահ եմ, որ մեր խորհուրդները կփորձեն դիտարկել եւ քննարկել նույն կարամելը եւ նույն մի քանի բաները։ Ես էլ եմ խորհուրդ տալիս գնաք փորձեք, ես էլ եմ գալու փորձեմ։ Ես եւս շնորհակալ եմ Կոկաոին։ Մաղթում եմ մեծ հաջողություններ, գոլեգաներին բարևներ, ապրեք, պահեք։ Ուզում եմ ասեմ, ով որ զբաղվում է այս փաթեթավորում, բան, այս դիզայն, այս ամեն ինչով, մալադեց։ Մենակ ավելացրու, որ գրած լինի, էլի վրան ստիկերով թող լինի, որ այս տոփի մեջ, չգիտեմ, կապտնի սև պիստակն է, մեղրովն է ու էսա։ Դե չեմ ասում դիսերտի վրա, թե առանձինս տարի այդ ուրիշ, բայց գոնե տոփի մեջ հասկանաս, որը ինչ է, որտեվ իրանք իրար նմանոտ բաներ են մի քիչ, տարբերել է պետք էլի։ Մենք ոնց որ մի քանի սկզբի երկու տուփը գուշակում էինք, այս վերջինը մի քիչ ավելի հեշտ էր, ոնց որ համուն ասած ընկան գծերի էլի։ Դե ինչ, մեր այսօրվա քաղցր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Ձեզ հետ ես էի, Լևոն Մկրտչյան, խորար եւ Համլետ Վարդանյան, ոնց որ ես սիրում եմ համոյին ներկայացնեմ քաղաքի լավագույն շեֆերից է։ Իսկ մեր հաղորդման հովանավորներ, քաղցր հովանավորներ Fnet Telecom-ը։ Չմոռանանք Fnet-ի նոր առաջարկի մասին։ Իմ ջանուս Fnet-ը առաջարկում էր ինչ նորություն, առաջարկում էր, որ 2 հոգով երբ որ միանաք Fnet-ին, միաժամանակ երկուստ էլ 1 ամիս կունենաք անվճար օգտվելու հնարավորություն։ Միանում եք Fnet-ին, վերցնում եք Կոկաոից թխվածքները, վերցնում եք մի բաժակ սուրճ եւ նստում եք դիտում ձեր ուզած ֆիլմերը։ Իսկ Fnet-ին միանալու համար շատ գործողություն հարկավոր չէ։ Ուղղակի զանգահարել նշված հեռախոսահամարով կամ ուղղակի մուտք գործել fnet.am կայք։